Այսպիսի էմոցիոնալ կատարումից հետո վերադարձանք տաղավար, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում և արդեն խոսել ենք հայկական մշակութային արժեքներից, որոնք պահպանում և կրում են նաև այլ երկրներում։ Եվ այսպես Օմսկի շրջանի հայկական համայնքի լույս ազգային մշակութային կենտրոնի և լույս վոկալ անսամբլի ղեկավար Գարնե Հակոբյան, բարի առավոտ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք վաղ առավոտյան գտնվել մեր տաղավարում և որ նսկսել մեզ հետ։ Բոլորս էլ գիտենք, որ տարբեր ժամանակներում տարբեր իրավիճակներից դրթված հայերը տեղափոխվել են տարբեր երկրներ, նաև Ռուսաստանի տարածք, Սիբիր և այս անգամ հայտնվել են նաև Օմսկում, բայց որպես այդպիսին համայնք, երբ է ձևավորվել հայկական համայնքը Օմսկի։ Ինչպես գիտեք, երկրաշարժից հետո հիմնական հոսքը եղավ ժողովրդի Ռուսաստան և տարբեր երկրներ, և Օմսկն էլ բացառություն չէր։ Առաջի խմբավորումները, որոնց մոտ միտք ծագեց ստեղծել կազմակերպություն, դա 88 թվականից հետո, 89 թվականին այն մարդիկ էին, ովքեր եկել էին երկրաշարժից հետո, և մի քանի ձեռներեցներ որոշեցին ստեղծել կազմակերպություն և կառուցել հայկական եկեղեցի։ Իհարկե կային շատ դժվարություններ, և տարիներ հետո, միայն 94-92 թվականի մայիսի 14-ին հնարավորություն ստեղծվեց կազմակերպությունը ստեղծել, հաստատել և գրանցել որպես պետական կառույց, հասարակական կառույց, պետականորեն գրանցված։ Եվ այդ օրվանից կազմակերպության առջև խնդիրներ էր սարացել, պահպանել հայկական մեր արժեքները, իսկ դա մեր լեզուն է, մեր մշակույթը, և ամենաառաջի հերթին խնդիր էր դրված ստեղծել երեխաների համար դպրոց, որպիսի երեխաները չմոռանան իրենց մայրենին, և հնարավորին չափ մասնակից լինել քաղաքի և տարածաշրջանային միջոցառումներին և ցույց տալ մեր ազգային մշակույթը, որը տարերանորեն սկզբից ստացվում էր, մի քանի խոչընդոտներ էին լինում այդ ճանապարհին, բայց եվ երկու տարիներ հետո բավականին աշխատանք է կատարվել, և այսօր համայնքը կարող է լավագույն ձևով ներկայացնել հայկական մշակույթը Օմսկի տարածաշրջանում։ Դրան հասել ենք բոլորս մեր փոքրիկ լուման ներդնելով, դա նույնիսկ ամենափոքր երեխան է, որը կարող է մայրենի լեզվով արտասանել և դուրս գալ Օմսկի բեմում ցույց տալ մեր հայկական մշակույթը։ Ես հասկանում, որ իսկապես մեծածավալ աշխատանք է կատարվում, որովհետև այսօր երիտասարդության համար մասնավորապես բոլոր դռները բաց են, և ինտեգրվելու այլ հասարակության և այլ հասարակարգի մեջ ցանկությունը բավականին մեծ է լինում, և ակամայց եթե փոքր տարիքում ես տեղափոխվում մեկ այլ երկիր, ցանկությունը ինտեգրման, լեզվի մոռացության, նոր որակների ընկալման, նոր արժեքների ընկալման շատ ավելի մեծ է լինում։ Այն ինչպիսի ծրագրեր եք նախաձեռնում, որոնք անընդհատ զգոն են պահում հայ հասարակությանը այնտեղ։ Ասեմ ձեզ, որ առաջի տասնամյակը մարդիկ ավելի շահագրգռված էին, որպեսզի իրենց երեխաները հայկական լեզուն սովորեն, մշակույթը, պատմությունը ուսումնասիրեն։ Առաջի մանկավարժներից էր Ալբինա Մանուկյանը, Մելանիա Գևորգյանը, որոնք հիմնադրեցին դպրոց և իրենց առջև խնդիր էր ծառացել, որ բոլոր երիտասարդներին, ու հիմնականում երիտասարդներին և մեծատարեց մարդկանց նաև, ովքեր չգիտեին իրենց պատմությունը, սովորեցնել։ Շատ խնդիրները լուծվում էին աստիճանաբար, բայց վերջի տասնամյակը ես ուզում եմ ասել, որ տենդենսը ավելի շուտ ասիմիլյացիայի ժողովրդի մոտ շատ մեծացել է, ծնողները մեկ-մեկ էլ խանգարում են իրենց երեխաներին ընտրություն կատարել, սովորելու իրենց մայրենին, թե ոչ, և դրանով մտածելով, որ եթե գտնվում են Ռուսաստանում, արդեն անհրաժեշտություն չկա մայրենին, որովհետև որտեղ պետք է կիրառեն, չհասկանալով, որ ամեն երեխայի երիտասարդի հոգու խորքում
իր ազգային պատկանելությունը դա ամենակարևորն է, որ նա ամենտեղ դրսևորում է։ Այսօր ցանկացած ուսումնական հաստատությունում, երբ որ ինչ-որ միջոցառում է կազմակերպում, մեր ուսանողներին ընտրում են որպես հայ ազգի ներկայացուցիչ, այսինքն ծրագիր են տալիս, որ դու ներկայացնում ես հայկական մշակույթը, եւ երեխան արդեն գալիս է մեզ մոտ, որպիսի ինչ-որ օգնություն, նյութեր ստանա, որ ներկայացնի հայկական մշակույթը։ Ուզում եմ ասել, խանգարելով ծնողները սկզբնական ընթացքում, հետո երիտասարդ հասակում արդեն իրենք են գալիս այդ տուն, որ պետք է անպայման դա իմանալ, որովհետև Ռուսաստանում կան շատ գիտակից մարդիկ եւ շատ բանիմաց մարդիկ, ովքեր շատ ավելի լավ գիտեն մեր պատմությունը, հարգում են մեր հայերին որպես հայ ազգի ներկայացուցիչներ, հպարտանում են, որ եղել են Հայաստանում, Գառնի Գեղարդում, Էջմիածնում, եւ ասում են, դրանք մեր ամենահիանալի օրերն են եղել եւ շփվել ենք մեր ձեր պատմության հետ։ Ուզում եմ ասեմ, պետք է ծնողները մի փոքր աշխատում ենք այդ ուղղությամբ, որ ծնողները մի փոքր փոխեն իրենց տեսանկյունը, որովհետեւ միևնույնն է, օտար հողում գտնվելով դու պետք է քո ազգային պատկանելությունը չմոռանաս։ Ես գիտեմ, որ դուք այնքան լուրջ եք այդ հարցին վերաբերում, որ նույնիսկ ինտեգրման տարբեր եղանակներ եք նախընտրում, նույնիսկ աջակցությունը կատարում եք անձամբ ներկայանալով, ուղղությունը ցույց տալով, եւ բացի դա կա նաեւ ծրագիր, որը հնարավորություն է տալիս ուսանողներին հայերեն լեզվով վանդրադառնալ հայոց պատմությանը, որը դարձյալ ձեր դրդմամբ է տեղի ունենում։ Կխնդրեմ նաեւ դա ներկայացնենք հեռուստադիտողին, որտեղ բավականին կարևոր ծրագիր է։ Այո, այսօր երբ որ ստեղծվեց Սփյուռքի նախարարությունը, արդեն երիտասարդ նախարարությունն է, բայց բավականին աշխատանք է կատարված, եւ մենք էլ հնարավորին չափով ուզում ենք մասնակից լինել այդ միջոցառումներին, եւ այսօր կան ծրագրեր, որոնք հայ երեխաներին հրավիրում են Հայաստան, որպեսզի նրանք ավելի մոտիկից ծանոթանան մեր մշակույթի գործերին, որտեղ կան երեխաներ, որոնք ծնվել են այնտեղ եւ ընդհանրապես չեն եղել Հայաստանում։ Իսկ ինչ վերաբերվում է տեղում, ինչ միջոցառումներ ենք անում, առաջի հերթին մենք նույնիսկ տներ են գնում, համոզում ենք ծնողներին, բացատրում ենք դրա անհրաժեշտությունը, նույնիսկ առաջարկում ենք մեր հնարավորին մասնակցությունը տանը երեխաներին սովորեցնել, տարբեր մեթոդներ, ամեն մարդ չի կարող, ասենք, նույն ձևի ընկալել, պետք է անել դա, թե չէ։ Մեկ-երկու անգամ, արդեն երրորդ անգամ համոզվում են, որ դա անհրաժեշտ է իրենց երեխաների համար։ Երիտասարդների համար այսօր գովելի քայլեր կան, որոնք ուսանողները շատ անգամ իրենց դիպլոմային աշխատանքները վերցնում են իմ թեման Հայաստանի հայկական հայոց պատմությունը, կա երիտասարդ, որը Եղեռնի թեման է վերցրել, կա, ասենք, Կարինե Թոփուզյանը, մեր ավարտել է Մոսկվայի տեքստիլ ինստիտուտը, եւ իր դիպլոմային աշխատանքը եղավ մեր վոկալ խմբի համազգեստների ձևավորումը, այսինքն դա բեմական հագուստներ ազգային ոճով։ Մեկ ուրիշ աղջիկ, Ալիանա Հակոբյանը, վերցրել էր մարքեթինգի թեման եւ մշակել էր ինչպես զարգացնել եւ ինչպիսի ուղիներ փնտրել զարգացնելու հասարակական կազմակերպությունը։ Ուզում ասեմ, ամեն ասպարեզում, դա լինի էկոնոմիկա, ցանկացած ասպարեզում կարելի է գտնել ինչ որ ուղություն մոտենալու հայկական մշակույթին։ Եվ դա շատ գովելի է, ասեմ ձեզ, որ այդ մեր ուղությունը արժանացավ գովեստի մինիստրության կողմից, եւ մեր օրինակը բերեցին, որպեսզի բոլոր մնացած հասարակական կազմակերպությունները այդ ուղությամբ աշխատեն, որպեսզի երիտասարդները, որովհետեւ Ռուսաստանում ապրում են մոտ 120 ազգեր, որոնք աշխատում են իրենց ազգային պատկանելությունը ինչ-որ ձևով դրսևորել, եւ դրա վառ ապացույցը եւ դրա վառ օրինակը կարող է հանդիսանալ երիտասարդների այդպիսի աշխատանքները, որոնք գովելի են։ Ես կուզեմ նաև այլ աշխատանքների անդրադառնանք, որոնք հենց մշակույթն են ներկայացրել, արդեն երրորդ տարին է անցեկացվում փառատոն, չէ՞, մրցույթ փառատոն։ Երեք անգամ անցեկացվում մրցույթ փառատոն, որի պարտադիր ծրագիրն է հենց հայկական երաժշտությունն ու հայկական արվեստը։
Այո, 2006 թվականին, երբ որ Ռուսաստանում անցկացվում էր Հայաստանի տարին, մենք շատ անհամարցակ, բայց համարցակ քայլ արեցինք, որոշեցինք փառատոն անցկացնել ամենա լավ դահլիճում, երկեհոնային դահլիճում, ընդգրկելով ռուս երեխաներին հայկական դասական ստեղծագործությունների կատարմամբ։ Եվ ի զարմանս ինձ այնպիսի մի խումբ հավաքվեց, մոտ 50-ից ավել։ Պարզվեց, որ հայկական երաժշտության նկատմամբ առանձնակի ուշադրություն և սեր կա և ուսուցիչների կողմից, և երեխաների։ Եվ շատ հետաքրքիր փառատոն ստացվեց, և մենք որոշեցինք ամեն երկու տարին մեկ անցկացնել։ Անցյալ տարի անցկացրել ենք 20-ամյակին նվիրված, երրորդ անգամ, արդեն 90 հոգի մասնակցություն ունեցան, դա կամերային անսամբլ էր, մեծականակ… Տարբեր կազմերով են դարձրել։ Տարբեր կազմերով երգչախմբ էր, և գովելին այն է, որ այդ կապը այնքան է ուժեղացել, որ արդեն զանգերով խնդրում են մասնակցություն իրենց հնարավորին չափ տեղադրել ծրագրի մեջ։ Ես կխնդրեի ռեժիսորին, եթե ունենք հնարավորություն այս պահին դիտենք նաև այն բոլոր նկարներն ու աշխատանքները, որոնք, ես կխնդրեմ մեկնաբանենք, հա, ընթացքում։ Սա առաջին համաժողովն է Ռուսաստանի Հայերի Միության 2000 թվականին, որի ակտիվ մասնակիցներից էին նաև մեր երեք ներկայացուցիչները, դա Միրի Ավետիսյանն է, առաջի տնորենը և մեր նախկին նախագան Պետրոս Գևորգյան։ Ընդհանուր առմամբ ուշադրությունը և հետաքրքրվածությունը հայկական մշակույթով և արվեստով մեծ է, ոչ միայն հայ հասարակության։ Բավականին, այսօր պետության կողմից, կառավարության կողմից նշված են ծրագրեր, ըստ որի պետք է զարգացում ստանա ամեն ազգ, հնարավորություն ունենա, հնարավորին չափ զարգացնել իր արվեստը։ Եվ նույնիսկ այդ ծրագրերը կարող են ֆինանսավորվել պետության կողմից։ Եվ ասեմ ձեզ, որ մենք արդեն 2 անգամ, 3 անգամ այս տարի արդեն ստացել ենք, բայց պետք է ռեալիզացնենք դեկտեմբերին։ Ստացել ենք պետական հովանավորություն, մասնակցել ենք Արիտուն ծրագրին առաջի անգամ, երկրորդ անգամ մենք մեծ միջոցառում ենք կազմակերպել անցյալ տարի, և այս տարի էլ պետք է դեկտեմբեր ամսին կազմակերպենք փառատոն նորից երկեհոնային դահլիճում, որը պետք է նվիրված լինի Արամ Խաչատրյանի 110-ամյակին։ Անհամբեր սպասում են բոլոր երաժիշները, մասնակիցները, երբ է լինելու մեր փորձերը, մանավանդ Արամ Խաչատրյանի երաժշտությունը, ինչպես գիտեք, հիմա համարվում է Մոցարտի, Մակարդակի երաժշտություն, որը հնչում է ամեն վարկյան։ Մի խոսքով այդպիսի փոփոխություններ կա, և դա շատ գովելի է։ Այս նկարներում դուք տեսնում եք մեր կազմակերպության կողմից կազմակերպվել էր կնունքներ, դեռ եկեղեցին չէր կառուցվել։ Առաջի կնունքը կազմակերպել էին 94 թվականին, երկրորդը 2000 թվականին, և այժմ արդեն Օմսկում կառուցված է եկեղեցի, Ռիփսի մե, դա մեր հայ ձեռներեսներից մեկը, նախաձեռնեց Ռաֆայել Խաչատրյանն է ձեռնարկել, և հույս ունենք, որ այս տարի այն կոչվի վերջապես, և մենք հնարավորություն կունենանք, երեխաները կնկվեն այնտեղ, հարսանիքներ։ Բոլոր կարևոր ուղակների վրա շեշտը դրվում է և փորձում եք հնարավորինս զարգացում տալ։ Շատ կարևոր գործով եք իսկապես զբաղված, մշակութային առումով հարցերը լուծված են, հոգևոր առումով հարցերը աստիճանաբար լուծվում են, նաև շատ կարևոր է զբաղվածություն ստեղծել մարդկանց համար, այսինքն աշխատատեղերը, արդյոք դրանք ձեր պատասխանատվության ներքո են և կարողանում եք որոշակիորեն աջակցել։ Հնարավորին չափ կարողանում ենք աջակցել, դա եթե կապված է կուլտուրայի հետ, ես ամեն ձևով աշխատում եմ երիտասարդներին օգնել, եթե դա կապված է ուրիշ բնագավառի հետ, աշխատում ենք օգտակար լինել, օգնել մեկս մյուսից իմանալով
որ դերներից իմոտ կարող է երիտասարդ ասենք իր պրակտիկան անցկացնել, իր հետագա աշխատանքը կազմակերպել։ Ասեմ ձեզ, որ մեր այդ ազգային պատկանելությունը այսօր Ռուսաստանում շատ ավելի բարձր են գնահատում, ես ասեմ հատկապես հայերինը, ինչու, որովհետև հայերի նկատմամբ առանձնակի սեր կա, որը մի ձևի անբացատրելի է, որտեղ մենք շատ խաղաղասեր ժողովուրդ ենք և կարելի նաև ասել, որ շատ սիրում ենք ուրիշներին ավելի շատ, քան մեզ։ Նու, դա ճիշտ է, որովհետև մենք առաջի հերթին, երբ որ հյուր է գալիս, հյուրին ամենալավ պատառն ենք տալիս, քան մեզ։ Դա մեր արյան մեջ է և դա վատ չի, բայց դե մեկ-մեկ էլ պետք է, որ ավելի շատ քոնը սիրես։ Ես շատ շնորհակալ եմ, իսկապես շատ կարևոր աշխատանք եք կատարում և այն կարևոր առանձնահատկությունները, որը նշեցիք, իսկապես մեր մեջ եղել են, կան մի փոքր աստիճանաբար կան հատվածներ, որտեղ մարում են, բայց պետք է աշխատենք այն ուղղությամբ, որպեսզի պահպանենք դրանք։ Սիրելի հեռուստադիտող, այս պահի համար այսքան, ներլրատվական տաղավար եք տեղափոխվելու, ծանոթանալու այսօրվա ամենակարևոր նորություններին, երաժշտական կարճատև դադարից հետո։ Գործընկերներս անպայման շարունակելու են հաղորդաշարը, իսկ մենք այս շաբաթ վերջին անգամ հանդիպելու ենք Վաղն Առավոտյան։ Մնացեք սիրով։